Ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները ոստիկանության հատուկ նշանակության գումարտակի ծառայողների հետ համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հուլիսի 11-ին ժամը 19:30-ին Պրոշյան փողոցի հաստեներից մեկում հայտնաբերել, ձերբակալել եւ ոստիկանության Շենգավիթի բաժինը տեղափոխել ապրիլի 26-ից սպանության փորձի մեղադրանքով հետախուզվող 35 տարեկան եւ սպանության փորձի եւ ապոյնի կերպով զենք պահելու կրելու մեղադրանքով հետախուզվող 31 տարեկան երկու տղամարդկանց, նրանք ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին, նրանց հետ գտնվող եւս 6 անձ ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության Արաբկիրի բաժին, անձնական խուզարկությամբ 35-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է Մակարով տիպի մարտական ատրճանակ, լիցքավորված 7 մարտական փամփուշտով, 45-ամյա տղամարդու մոտ ցալովի դանակ, իսկ 30-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել է մարիխուանա տեսակի թմրանյութ, նրանք եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։